Ես կամ, ապրում եմ։ Այնպիսին եմ, ինչպիսին բոլորը, բայց ինձ անվանում են ուրիշ։ Ի՞նչն է առանձնացնում ինձ մյուսներից։ Երբեմն ինձ թվում է, թե ես կիսատ եմ։ Երբեմն էլ ընդհակառակը։ Ինձ համարում եմ ավելին, քան կամ։ Բայց միևնույնն է, ես ուրիշ եմ այնքան, որքան ձեզանից յուրաքանչյուրը։ Ասում են, ուժեղներն են մնում մենակ։ Ուրեմն ես ուժեղ եմ։ Շատ։ Բայց մենակ եմ արդյոք։ Մի տարօրինակ զգացում կա, որ միշտ ուղեկցում է ինձ։ Դա է գուցե միակ տարբերությունը իմ և բոլորի միջև։ Սպասում։ Ինչու՞ն վերափոխվում է սպասման։ Ցավը վերափոխվում է սպասման։ Անվերջ ու անվերջ սպասում։ Երբեմն անգիտակից սպասում։ Երբեմն հույսով։ Երբեմն էլ անհույս, բայց նա միշտ կա։ Չնայած բոլորն են չէ՞ սպասում։ Մեկը մի քիչ ավելին, մյուսը մի քիչ պակաս, բայց սպասում են։ Ուրեմն նույնն ենք բոլորս։ Ասում են, երբ կիսում ես ուրախությունը, այն ավելի է մեծանում։ Իսկ երբ ցավն ես կիսում, այն սկսում է վերանալ, վերափոխվել, վերաիմաստավորվել։ Մենք այստեղ կիսում ենք ամեն բան։ Կիսում ենք ու ամբողջանում։ Երբեմն տխրում, երբեմն էլ ժպտում աշխարհին։ Դա էլ է, չէ՞, սովորական մարդուն տրված զգացում։ Բայց ասում են, իմ տխրությունն ուրիշ է, ավելի խորունկ։ Իսկ ժպիտս ոչ հոգու խորքից։ Գուցե իրոք այդպես է, չգիտեմ, բայց գիտեմ մի բան։ Ուրախ եմ, որ ապրում եմ։ Եվ շնորհակալ եմ նրանց ինձ կյանք նվիրելու համար։ Ես չեմ չարանում։ Չնայած երբեմն ինչուները խեղդում են կոկորդս, բայց դրանից ազատվելու ձևն էլ կա։ Փոքրիկ աղի կաթիլներ, որոնք տարեցտարի մաքրում ու տանում են բոլոր հարցականները։ Փոխարենը մնում է միայն մեկ դատարկ անկյուն։ Գուցե հենց այդ անկյունն է ինձ դարձնում ուրիշ։ Մրսում եմ։ Երբեմն ամառվա կեսին մրսում եմ։ Մեջքս սառն է թվում մի տեսակ, բայց հոգ չէ։ Կա արևը։ Եվ այն օգնում է հաղթահարել նաև այդ ցուրտը։ Չէ, չի կարողանում տալ տան վառարանի տաքությունը, բայց կարողանում է փոխարինել։ Իսկ այդ վառարանը ինքս եմ վառելու վաղը։ Միակ ցավն այն է, որ չեմ կարողանում հետ հայացք գցել իմ անցյալին։ Իմ անցյալը իմ ժողովրդի անցյալն է ու այն ձուլված է ընդհանուրին։ Ու չկա ինձ համար առանձնացվածը։ Այն ծառը, նրա ճյուղերը, արմատները։ Ես ապրում եմ ու ամուր կանգնած եմ իմ հողին։ Արարելի եմ ու շատ խորը արմատներից։ Նա, ով կգա ինձանից հետո, ում ինքս պիտի կյանք նվիրեմ, ունենալու է անցյալ, լուսավոր ներկա ու ապագա։ Էլի տխրում եմ։ Նորից ինչուներն են եկել այցի։ Նման պահերին այնքան եմ զգում հարազատի ջերմ համբույրի, տաք գրկի կամ թե բախտակցի խոսքերի կարիքը, ով ասում է, թե մի տխրիր հոգիս, ես քո կողքին եմ, քո բախտակիցը։ Մեզ միայն մտրակն է այս կյանքում դաղում, իսկ կյանքից այն կողմ մենք դեռ անբիծ ենք։ Մի տխրի հոգիս։ Ժպտա, Ժպտա ինձ նման, որ հաղթող լինես։ Հաղթողներին են միշտ ծափահարում։ Քեզանից հետո թող հետք չթողնի քո հետագիծը։